Դարձավ եւ ես ուզում եմ խնդիր դնել որ մենք առաջկայում այսինքն հենց հիմնականից սկսենք աշխատանքը Հայաստանի Հանրապետությունում արվեստների ավակ դպրոց ստեղծելու եւ սպայական ավակ դպրոց ստեղծելու վերաբերյալ այս առումով ես խնդիր եմ առաջադրում կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարին այդ երկու տարբեր ավակ դպրոցների կրթական հատուկ ծրագրերը նախապատրաստելու առումով իհարկե սպայական ավակ դպրոցի պարագայում պետք է շատ սերտ գործակցություն լինի պաշտպանության նախարարության հետ, ազգային անվտանգության ծառայության հետ, ներքին գործերի նախարարության հետ եւ մեր այն կառույցների հետ, որոնք իրենց ծառայության մեջ ունեն սպայական ծառայության կոմպոնենտ եւ մենք պետք է առանձնահատուկ կրթական ծրագրեր ներդնենք այս երկու դպրոցներում, ավակ դպրոցներում, ըստ էության նախորդ փուլերում ինչ որ աշխատանքներ այս ուղղությամբ բարերել են, պետք է ուղղակի ամփոփել, եւ խոսքը նրա մասին է, որ այս դպրոցները եւ նաեւ քաղաքաշինության կոմիտեին եմ խնդիր առաջադրում, որ սկսել նախագծման աշխատանքները, որոնք շատ սերտ կապի մեջ կլինեն բովանդակության հետ. Եվ աշխատակազմի ղեկավարին խնդիր եմ առաջադրում, որ տեղորոշենք, թե որտեղ են ստեղծվելու այդ դպրոցները։ Երբ որ ասում ենք դպրոց ստեղծել, նկատի ունենք, որ պետք է լինի ստեղծվի զրոյից, այսինքն բացառում եմ որևէ գոյություն ունեցող շենքում այդ ուսումնական հաստատությունների տեղակայումը, լրիվ զրոյից պետք է շենք ստեղծենք, մեր վերջին աշխատանքային քննարկման ժամանակ ընդ որում արվեստի դպրոցներ դպրոց ասելով նկատի ենք ունենում երաժշտություն, կերպարվեստ, գրականություն, թատրոն, կինո եւ խնդիրը, որ ես առաջադրում եմ արվեստի դպրոցի համար, որ այդ դպրոցը պետք է իհարկե արդիական կրթական ծրագիր ունենա, երկրորդը արդիական եւ նորակառույց ֆիզիկական ենթակառուցվածք ունենա եւ հագեցած լինի ոլորտների ժամանակակից տեխնիկական ամենաժամանակակից տեխնիկական միջոցներով, սկսած երաժշտական գործիքներից, դե գույքի մասին բազմից ենք խոսել այդ մասին նորից խոսելու անհրաժեշտություն չեմ տեսնում, բայց ասենք նույն երաժշտական գործիքներ, անհրաժեշտ նկարահանման եւ այլն, կոմպյուտերային եւ այդպես շարունակ, եւ սա կարծում եմ ծրագիր է, որ կարելի է տրամադրված ժամանակում իրապես արդեն կյանքի կոչել, եւ այստեղ կարծում եմ այն դեպքերից է, որ կարելի է դիտարկել ոչ միայն բյուջետային միջոցների ներգրավումը, եթե մասնավոր հատվածից էլ հետաքրքրություն կլինեն, որովհետև սրանք շատ լուրջ ռազմավարական ծրագրեր են, սրանք ուղղակի ավակ դպրոցներ չեն լինելու, չնայած մեր ուղղակի ավակ դպրոցներն էլ պիտի ժամանակի ընթացքում դադարեն ուղղակի ավակ դպրոց լինել, բայց ամեն դեպքում, այսպես որպես առաջնորդող օրինակ, կարծում եմ այս դպրոցները մենք պետք է անպայման հիմնենք, իսկ նախագիծը կարծում եմ իսկապես շատ կարևոր է, երեկ նաև մենք խոսեցինք հանրակրթության ոլորտում արդեն ատեստավորման գործընթացի շարունակության մասին, մենք հասել ենք արդեն մի կետի, որ արդեն բոլոր առարկաների, բոլոր դասարանների, բոլոր դպրոցների, բոլոր ուսուցիչները կարող են դիմել կամավոր ատեստավորման համար եւ այդտեղ դրույքաչափերը առնվազն կրկնապատկելը, դա արդեն փաստ է, եւ այդ ճանապարհով մենք պետք է շարժվենք եւ նաեւ ավելի կոնկրետացնենք 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ կառուցելու մեր ծրագիրը, երեկ այս թեմայով էլ ենք խոսակցություն ունեցել, այս փուլում մենք վիճակագրական որոշակի շեղումներ կունենանք այն առումով, որ երեք մենք կարծես, որովհետև պետք է հստակ չափորիչներ լինել, թե որոնք ենք մենք համարելու այս պետական ծրագրի շրջանակներում լավարկված դպրոցներ, որովհետև ամեն նորոգման աշխատանք չէ, նույնիսկ ասենք, եթե մասնաշենքերի մասին է խոսքը, ամեն նորոգման աշխատանք չէ, որ մենք պետք է
zut catarogacani a rumov nerearen ca etsancum. Voi te vedeți, e carul de prosin carul manca partezit să reagire, cinșana cum temeng, miu sunt tațic, orinac, așa tancne de prosne, pentru că cangnesneng, e fkentron anang, mi-a inserat. Miu scomit, ai un tațic să reagire, vira ca în sfoc, așa tancă, meng cipet că e mățneng, e carul de prosin, e fkentron. Manca partezi viciaca gruțea în meci, carțul meu e recpa, e mana vor vețin, etaj ca tanknere, pohvar cea pet ca cea dream, nehama carchelu, e pet că te saneli temperov când am caraci. Că întreba el harțer din targum nergetem, cam eți. Dacă alții îmi pun varcea pet, aș nerca ați foc, n-a hagățit hemain, Andra Darnalov, cu zei ieri cu care vor popohuța în masă.